Güzeyim Nöşel var, meday sorvan Jorov'u, Uragi, Mit Kuni, Voyeve Çapo, Verluzelu, Yeklor Badirazmi, Edevank Nerun. Zete inşpes yegav, var menk asank at vicagin meç, yev mervaran inş patasxanat vutyun ga, gam çi ga. Şuşt, Verluzelov inş vor kadar vetsav, menk asketsank, var մեր ռազմաուժերուն մեջ երեք հատ տեսակ ոչ կա, մեկ հատ տեսակ հայկական, գա արևմուտքի կողմեն ազդեցություն մեր ուժերու վրա, ռազմաուժերու վրա, և գա Ռուսաստանի կողմեն ազդեցություն մեր ուժերու վրա։ Մենք այստեղ հայճամպան միջոցով մենք կպաշտպանենք նալ հատ հայկական հոգին, հատ հայկական ոչը, որ եթե ճիշտը վերլուծենք, այդ ոչն է, որ հիմնավորել է մեր բանակը, մեր ազգային բանակը, Հայաստանի Հանրապետության Արցախի, մեր բանակը հիմնավորվել է գամավորական ոչով, գամավորական հոգիով և ասենք հայկականության իմաստ վրա։ Մենք խոսենք այստեղ մշակույթի մասին։ Այսինքն դիտեսեք, բայց ինչ կա բունի մշակույթը և զինվորական կյանքը, ռազմական կյանքը։ Շատ մեծ անշուշտ շատ ուժեղ կա բունի մեկը մյուսին հետ, պետք է հասկանանք, որ մենք մինչև 1980-երի կողմերը շատ կորտակորզեինք տարբեր մարտարվեստները, սկսելով կարատեով, կունֆուով, տարբեր ասենք, բայց մի ժամանակ եկավ և ես կուզեմ այստեղ նշեմ ռազմաբարերու իմաստ վրա, մի ժամանակ եկավ, որ արդեն ռազմաբարերից պետք է ավելի իրական դարձնենք, ասենք թե ռազմաբարերու շարժումները արդեն այդպես ուշ դանք մեջը, որ այդ շարժումները դառնան զենք։ Այդոր համար հայ ճամպան հիմնավորված է ռազմաբարերու շարժումներու վրա։ Մարտարվեստը արդեն եկավ մշակույթից։ Մենք կալ բարեցինք և այդ բարերու վրա, այդ շարժումներու վրա մենք ավելացնեցինք շունչը, ուժը և հոգին։ Այդպես գիտակցություն ունեցակ, որ անպայման մենք ունենանք մեր մարտարվեստը, մենք ունենանք մերը, ոչ օգտագործենք ամիջավես ուրիշներու մշակույթի ստեղծված մարտարվեստները։